Օրինաց երկիրկուսակցությունը ամբողջ կազմով չէր կարող սահմանադրական փոփոխությունների նախագծին ոչ դեմ քվյարկել, ոչ էլ կողմ, քանի որ նրանց առաջարկությունների մի մասն ընդունվել է, մյուս մասը ոչ։ Օրինաց երկիր խմբակցության պատգամավոր Հովանես Մարգարյանը վստահեցնում է, տարաձայնություններ չեն եղել։ Դրա համար մենք որոշեցինք, որ խմբակցության մի մասը լինի դեմ, քվյարկի դեմ, մի մասը ծեռնպա։ Այսինքն մենք ունեցանք 2 դեմ, 3 ծեռնպա։ Հիմա հարց հռետորական թող չնչի հարցս։ Եթե մենք ընդանուր 10 դեմերը, որից 2-ը քվյարկել է օրինաց երկիրը, քվյարկենք 3-ն էլ ավել, 13 դեմ լիներ, այդ 104 կողմի դիմաց, այդ 3 ծեռնպան չլիներ, որը միայն բացառապես մենք եղանք։ Ինչ էր ստացվելու։ Մենք կորցնելու ենք թվարկածս այն առաջարկների ընդունումը, որը քիչ առաջ ես ասացի։